Hayır miyatsek, miyatsek hayır. Արցախտե մեզ կանչում օգնության հասեք։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով ընդդիմության և քաղաքացիների ամենամեծ համապետական հանրահավաքը մեկնարկեց միացման կոչով։ Քաջերի հողը մեզ է սպասում։ Միասնությունն առաջնային համարեց նաև դադիվանքի վանահայրը։ Ազգային արժեքը դա պետք է լինի, ոչ թե հպարտությունը, ինչն ամենամեծ մոլորությունն է, հիշեցրեց Տեր Հովանեսն ու զարմացավ. Հպարտ քաղաքացին ինչով է այժմ հպարտանում։ Տխուր եմ նրա համար, որ կորցրել ենք Արցախի տարածքի մի մասը։ Տխուր եմ նրա համար, որ այսօր մեր զինվորների մարմինը գտնվում է այնտեղ, ուր թշնամին է, գրավյալ տարածքներում, բայց մենք մեզ համարում են հպարտ քաղաքացիներ։ Կարող եք ասել, պատճառը որն է, որ մենք հպարտ քաղաքացի ենք։ Միասնության կոչը կարմիր թելի պես անցավ բոլոր ելույթներում։ Ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչները խոստովանեցին, որ հիմա չեն կարող մենակ կառավարել։ Երկիրը կործանումից փրկելու համար որոշել են կենտրոնացնել ուժերն ու համախմբել միասնական օրակարգի շուրջ։ Մեզ անհրաժեշտ է օր առաջ ձևավորել Ադրբեջանին ոչ ասող իշխանություն, քանի որ Նիկոլ Փաշինյանը ապացուցել է, նա Ադրբեջանին որևէ հարցում մերժելու կամք և համարձակություն չունի։ Նիկոլ, դու հանձնող ես։ Համաձայնության են եկել ոչ միայն օրակարգի, այլև անկյանքի կոչելու գլխավոր հանձնարարի թեկնածության հարցում, հայրենիքի փրկության անցումային կառավարության ընդդիմադիրների թեկնածուն Հայաստանի 3-րդ հանրապետության առաջին վարչապետ Վազգեն Մանուկյանն է։ Նրա շուրջ համախմբելու հերակա կոչեր ուղել նաև հանրահավաքի ընթացքում ազգային անվտանգության ծառայությունում հարցաքննվող ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանը։ Մի մարդ, ով մեր հայրենիքի համար ամենադժվարին պահերին ղեկավարել է կառավարությունը, իր ճգնաժամային կառավարման հարուստ փորձով կարողացել է մեր երկիրը դուրս բերել դժվարին իրավիճակներից։ Վստահ եմ, այսօր էլ կարող է իր քաղաքական փորձառությամբ և մեր բոլորի օգնությամբ հաղթահարել մեր երկրի առջև ծառացած խնդիրները։ Հոյդա Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը Նիկոլ Փաշինյանի ժամ առաջ հեռացումը պարտադիր է համարում, քանի որ կարծում է, եթե նա մինչև արտահերտ ընտրությունները մնա վարչապետի պաշտոնին, կօգտագործի բոլոր լծակները ընտրությունները կեղծելու ու իր իշխանությունը վերարտադրելու համար։ Նիկոլի հեռացումով հնարավորություն է ստեղծվում պաշտպանել մեր երկիրը, մեր ժողովրդին, մեր պետականության շահերը։ Թուրքի աղջեք ծնկի եկած, ձախողած, Թուրքին հասնված ղեկավարը չի կարող պաշտպանել մեր ժողովրդի շահերը։ Երոք, Նիկոլ Փաշինյանի հեռացումով մենք կկանխենք մեր երկրին սպասվող սոցիալ-տնտեսական կոլապսը և հումանիտար աղետը։ Կանվել է աթոռին, հանուն աթոռի, եղբորը եղբոր դեմ է հանում, ընտանիքի անդամին ընտանիքի անդամի դեմ, հայրենակցին հայրենակցի, դու բերիր թշնամություն, դու բերիր պատերազմ, դու բերեցիր պարտություն, դու գողացար մեզնից հայրենիքն ու արժանապատվությունը, և քո տեղը հեռանալն է։ Ընդդիմության վարչապետի միասնական թեկնածուն հարթակին կանգնած վերհիշեց 88 թիվը, երբ ազատության հրապարակում ժողովուրդը երդվեց կառուցել անկախ ազատ պետություն։ 3 տասնամյակից նույն հրապարակ է եկել ժողովուրդը, վիրավորված արժանապատվությամբ ու հսկայական կորուստներով, վտանգված է նաև Հայաստանի գոյությունը, ասաց Մանուկյանը։ Երբ որ ադրբեջանցիներն են որոշում Հայաստանի սահմանը մտնելով Հայաստան, եւ չէ ոչ մի դիմադրություն չստանալով մեր պետական մարմիններից, սա է միջակ, հարմարվեք այդ միջակի։ Վազգեն Մանուկյանը համարոտ թվեց հայրենիքի փրկության ձևավորվելի կառավարության առաջնահերթ անելիքները։ Այդ կառավարությունը երբեք չի հաշտվի կապիտուլյացիոն փաստաթղթի հետ, բայց չի էլ կարող այլևս հրաժարվել դրանից։ Իրենց խնդիրն է լինելու Նիկոլ Փաշինյանի ստորագրած փաստաթղթում տեղ գտած անորոշությունները իշխան Հայաստանի օգտագործելը։ Վարչապետի թեկնածուն խոստանում է նաև վերականգնել բանակի մարտունակությունը, ձևավորել հատուկ հարաբերությունը Ռուսաստանի հետ ու նորից նստել բանակցային սեղանի շուրջ։ Արևորագույն հարցերից մեկն է, դա մեր անհայտ օրացները։
մեր գերիները, վիրավորների հարցը, զոհված զինվորների ընտանիքների օգնելու հարցը, այն փախստականների օգնելու հարցը, որոնք որ մեկ մեղքով վերջ-վերջով հայտնել էին Հայաստանում որպես փախստական, և նաև ստեղծել պայմաններ Արցախում, որպիսի այն մասը, որը մեր ձեռքում է դեր, այդ բնակիչները կարողանան վերադառնալ։ Առանց Նիկոլ Փաշինյանի Հայաստանին ձգտող քաղաքացիներն ազատության հրապարակից Բաղրամյան, Պրոշյան երթուղով քայլերթով շարժվեցին կառավարական առանձնատուն, փոխանցելու վարչապետի հրաժարականի իրենց պահանջը։ Մինչև դեկտեմբերի 8-ը ժամը 12:00 Նիկոլ Փաշինյանին մտածելու ժամանակ են տվել։ Երկու հարց կարող ենք քննարկել։ Նիկոլի հերացման օրը եւ ժամը, եւ երկրորդ խոստանանք, որ ֆիզիկական հարժեատար մեր ժողովուրդը իր հետ չի տեսնելու։ Համաձայն եք։ Եթե հերանա, այո։ Եթե դեկտեմբերի 8-ին Նիկոլ Փաշինյանը չհերանա, նրա հրաժարականը պահանջողները կանցնեն անհնազանդության ակցիաներին։ Անահիտ Հովանեսյան, Կարեն Պետրոսյան, Պարուհի Ներսիսյան, Երկիրն Այսօր։